2018 թվականից Քվանդ վարժարանից դուրս եկած Պապիկյանը իր ուժերը փորձեց շատ բնագավառներում։ Քաղաքային կառավարումը որպես ավագանու անդամ չստացվեց։ Նախարարի կարգավիճակով մրցույթ կազմակերպելը արդեն հաջող էր։ Ասֆալտ փռելը աղմկահարույց, պաշտպանությունը առավել գաղտնի։ Ոչ տեսնում ենք, ոչ լսում։ Միայն հայտնի է, որ համեստ ուսուցիչը հասցրել է հիպոթեկներ մարել, տներ ունենալ, թիկնազորով է շրջում, բայց փորձում է պահել անձնական որակները, մարդկային դեմքն ու անցյալի հետ ներդաշնակության նշույլները։ Վագրերին աստղերը հուշում են հեռու մնալ Փաշինյանի հետ շփումներից, հատկապես եկեղեցականների դեմ պայքարի տապալումից հետո։ 2026-ին ընտրություններից հետո գուցե իրավիճակը փոխվի, բայց տուրբուլենտությունը, որ այսօր կա, գուցե մինչ այդ հաղթահարված լինի։ 2026-ին ընդառաջ հումորային շարք, որը 15 տարի «Ժողովուրդ» օրաթերթը պահում է որպես անխախտ ավանդույթ։